Այստեղից հետևություն նոր Յալթան հեռու չի։ Հեռու չի եւ շատ կարեւոր մի բան, եթե այդտեղ կար նաեւ Չերչիլ, Ռուզվելտ, Ստալին եռյակը, նոր Յալթամ ես արդեն տեսնում եմ, որ Չերչիլ չի լինելու այդտեղ։ Եվ հնարավոր է, որ ռուս-ամերիկյան պայմանավորվածությունների շրջանակը ինքը լինի դոմինանտ։ Ինչու, որովհետև նույն հավաքական արևմուտք, որ ասում ենք, չէ՞, մենք։ Ես այդ հավաքական արևմուտք արտահայտությունը զուտ քաղաքական պրագմատիզմի տեսանկյունից դիտարկում եմ շատ էպիզոդային, շատ հատվածական եւ շատ կոնկրետ իրավիճակի վերաբերվող։ Ну, իրականում միշտ տենց էլ օգտագործում ենք, էլի, որովհետև լայն իմաստով այդպիսի արտահայտությունը շատ պրոբլեմ ունի իր տեղ։ Հա, եւ քաղաքակրթական առումով էլ ունի, որովհետև այդտեղ բրիտանական շահերը դոմինանտ են նույն ամբողջ Եվրոպայում, Brexit-ը վկա, հա, այսինքն առանձնացան, որ ասեմ մենք մեր շահերը։